Բարև ձեզ, կրկին շնորհակալ եմ մեր հրատապ այս հանդիպմանը մասնակցելու հրավերին արձագանքելու համար։ Ինչպես տեսնում եք, հանդիպումը անցկացնում ենք Հայաստանի Հանրապետության փոխվարչապետերի հետ, պարոն Գրիգորյանի և պարոն Խաչատրյանի։ Ես կարճ վերացական խոսք ասեմ, կբացեմ ուղղակի, որից հետո խոսքը կփոխանցեմ փոխվարչապետերին։ Հարգելի գործընկերներ, ինչպես գիտեք, սեպտեմբերի 19-ին Ադրբեջանը լայնածավալ հարձակում սկսեց Լեռնային Ղարաբաղի ժողովրդի դեմ, թիրախավորելով քաղաքացիական բնակչությանը, թիրախավորելով քաղաքացիական ենթակառուցվածքներին։ Սա անշուշտ խախտում էր ոչ միայն միջազգային իրավունքի հիմնարար դրույթների, ոչ միայն նոյեմբերի 9-ի փաստաթղթի, այլև բազմաթիվ բանավոր պայմանավորվածությունների և պարտավորությունների և խոստումների, որոնք նա տվել էր կամ ստանձնել էր միջազգային գործընկերների մոտ, նրանց մոտ, ովքեր միջնորդում էին և ֆասիլիտացնում էին և մոդերացնում էին Հայաստանի և Ադրբեջանի միջև բանակցությունները և փորձում էին ապահովել նաև Լեռնային Ղարաբաղի ներկայացուցիչները և պաշտոնական Բաքվի միջև երկխոսությունը։ Այս հարձակման հետևանքով կան հարյուրավոր զոհեր, վիրավորներ, և ինչպես գիտեք արդեն, Լեռնային Ղարաբաղի հայ բնակչությունը, գտնվելով շարունակական սպառնալիքների տակ և հիմնավոր մտավախություններ ունենալով Լեռնային Ղարաբաղի հայության ընտանիքների, այդ թվում կանանց երեխաների, ծերերի կյանքի անվտանգության առնչությամբ, ստիպված է եղել բռնի տեղահանվել ըստ էության սպառնալիքի, սարսափի, ահաբեկման ներքո, տեղահանվել, փախնել Հայաստան, ապաստան գտնելով Հայաստանի Հանրապետությունում։ Մեր գնահատականը անփոփոխ է, Ադրբեջանի այս հարձակումը էթնիկ զտումների քաղաքականության դրսևորումն էր, կուլմինացիան, մի քաղաքականություն, որի մասին մենք ամիսներ շարունակ, եթե ոչ տարիներ զգուշացնում ենք, ավելորդ չէ հիշել նաև, որ Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը սկիզբ էր առել հենց այս էթնիկ զտումների քաղաքականության հետևանքով, որպես պայքար Լեռնային Ղարաբաղի հայության իրավունքների և անվտանգության ապահովման համար։ Ինչևէ, հատկապես վերջին ամիսներին այս քաղաքականությունը շատ ավելի ցայտուն էր դրսևորվում Լաչինի միջանցքի ապօրինի արգելափակմամբ և բնակչությանը, Լեռնային Ղարաբաղի բնակչությանը սովամահության մատնելու փորձի դրսևորմամբ, նրանց դեղորայքից, էլեկտրաէներգիայից, բնական գազից զրկելու դրվագներում։ Այս ամենի մասին մենք մշտապես տեղեկացրել ենք, ահազանգել ենք միջազգային հանրությանը։ Ցավոք սրտի, միջազգային հանրությունը ի վիճակի չեղավ կանխել էթնիկ զտումները Լեռնային Ղարաբաղում, սա պետք է արձանագրել։ Մենք հանդես կգանք նաև հավելյալ գնահատմամբ, գնահատականով։ Ուզում եմ ուղղակի մեջ բերել նաև էթնիկ զտումների, մեր կապարանով չնչելու համար էթնիկ զտումների միջազգային դեֆինիցիան։ Այսպես Միավորված ազգերի կազմակերպության փորձագետների հանձնաժողովը, որը լիազորված էր ուսումնասիրել նախկին Հարավսլավիայի տարածքում կատարված միջազգային մարդասիրական իրավունքի խախտումները, էթնիկ զտումները սահմանել է իր միջանկյալ զեկույցում, որպես մեջբերում եմ, ուժի կիրառման կամ ահաբեկման միջոցով էթնիկապես միատար տարածքից նշյալ խմբի մարդկանց հեռացման իրականացումը։ Իր վերջնական զեկույցում հանձնաժողովը էթնիկ զտումները նկարագրել է որպես, կրկին մեջբերում եմ, նպատակաուղված քաղաքականություն, որը մշակված է մեկ էթնիկ կամ կրոնական խմբի կողմից այլ էթնիկ կամ կրոնական խմբի քաղաքացիական բնակչությանը բռնությամբ և ահաբեկչությամբ որոշակի աշխարհագրական տարածքից հեռացնելը։ Կարծում եմ, որ ավելի հարմար և բնորոշող բառեր նրան, ինչ տեղի ունեցավ Լեռնային Ղարաբաղի հայ բնակության հետ, դժվար է գտնել։ Ուզում եմ տեղեկացնել, որ Հայաստանի Հանրապետության կառավարությունը, և վստահ եմ նաև որոշակի ինֆորմացիա ունեք,
ձեռնարկել է անհրաժեշտ քայլեր բռնի տեղանված փախստականներին անհրաժեշտ օգնություն ցուցաբերելու առումով եւ շարունակելու այդ քաղաքականությունը նորանոր կարճաժամկետ եւ երկարաժամկետ քաղաքականություն մշակելով Ես եւս ցանկանայի արձագանքել նախ իսկապես շնորհակալություն աջակցելու պատրաստականության համար կարծում եմ հետևել եք եւ լսել եք որ մենք մեր ընկալումներ ունենք նաեւ այն ամենի եւ գնահատական ունենք նրա թե ինչպես է ՄԱԿ-ը արձագանքել այս ամիսներին այս զարգացումներին որոնք մեր վերլուծության անպայմանորեն հանգեցնելու էին նրան ինչ տեղի ունեցավ ընդ որում ես ուզում եմ առանց երկիմաստության ասել որ երբ ասում եմ ՄԱԿ-ի արձագանք ես նկատի ունեմ եւ երկրները եւ առաջին հերթին ավետարանության խորհրդի անդամ երկրները եւ նաեւ քարտուղարությունը եւ գործակալությունները մենք ամիսներ շարունակ խնդրում ենք ՄԱԿ միջամտության, մեր միջամտությունը Լեռնային Ղարաբաղում դատեղություն ունեցավ։ Այսօր ես տեսնում եմ տեղեկատվություն այն մասին, որ ՄԱԿ-ը այնուամենայնիվ գնացել է Լեռնային Ղարաբաղ։ Անկեղծ ասած, ես լավ չեմ հասկանում, ինչ պետք է անի այսօր ՄԱԿ-ը, այսօր հենց այս ընթացքում Լեռնային Ղարաբաղում, բացի նրանից, բացի արձանագրումից, որ Լեռնային Ղարաբաղը հայաթափվել է եւ Լեռնային Ղարաբաղի հայությունը ենթարկվել է բռնի տեղանության։ Այնուամենայնիվ սա չի հակասում սկզբում իմ արտահայտած մտքին, փախստականներին աջակցելու հարցում ձեր պատրաստականությունը մեծապես կարևորում եւ գնահատում եմ։